Սերգեյ Աթաբեկյան, ռադիոկապի մասնագետ, խորհրդային տարիներին հիմնադրել և ղեկավարել է Հայաստանի տեղական նշանակության մի քանի օդանավակայաններ, Արցախյան շարժման սկզբից միացել է հանրահավաքներին և մասնակցել առաջին երասխավանի մարտին։ Տեսա, ես իմ ֆիզանոմիով, իմ ուժով, բանով, ես այդքան վիճակիչ եմ, ավտոմատներ վերցնեմ կամ բան, ես գտա իմ զենքը, ես սկսեցի, ես ընտրեցի այն գործը, որ ոչ ոք չէր անելու, ոչ ոք, այդ օղակը, կապի օղակը չկար, ոչ ոք չէր անելու, ես հաստատ համոզված եմ։ Երասի կռվին եմ եղել, որ կանգնած եմ եղել իմ կապով, այնց մեջտեղ, որ մերոնք այդտեղ ստարած իմ գլխով գնում ան նրանց վրա, նրանցը իմ գլխով անցնում ան մերոնց կողմը։ Այնց է կանգնած ձմեր ցուրտ, հա, շատ ծանր վիճակով կապ ենք պահում։ Քանի որ դեռևս խորհրդային իշխանություն էր, Սերգեյ Աթաբեկյանն իր գործունեության համար ընտրում է համեմատաբար կտրված մի վայր, իր իսկ նախագծած Օձունի օդանավակայանի վարչական շենքը, վերանորոգում է Հայաստանում եղած ռադիոկապի միջոցները և սփռում ողջ հանրապետությունով մեկ, Խրամատից մինչև կառավարություն, ստեղծում է գաղտնագրերի համակարգ, որը սովորեցնում է կապավորներին։ Երբ որ ես գնացել եմ կապեր դնեմ, այդ գրադաբոյների մոտ, նա ուրա, բան, իրանց տներում եմ դրել հրամանատարների, այդ Վազգեն Սարգսյանի դաչաներն է, որ մնում են, այդտեղ ենք դրել, ու իմ տղաներն են ինչ-որ մնում, կամ կինս էր մնում, կամ էն մի տղես, ես գնում եմ կապերը դնում, գալիս էի, այդ օրերն եմ բացակայել, այն տղայս ուղարկել եմ Մեղրի, միլիցիայի կազմերը, Ղարաբաղի այդպիսի միլիցիայի բան չկա, որ ես մի ցույց կտամ փաստաթելու, որ կապը չենք ունեցել, երկրապաներ, դու չգիտեմ, գենշտաբ, բոլորի հետ կապերն եղել ա, բոլորն էլ մեզի լավ հարգել են, ես ասեմ, խանգարող չի եղել համարյա մեզի։ Անդրկովկասի օկրուգից խորհրդային բանակի գեներալը կապվում է Ղարաբաղում գտնվող մեկ այլ գեներալի հետ։ Նրանք ասում են, որ գիշերը ժամը 3-ին Սմիռնովի բրիգադը գալու է Խոջալույի օդանավակայան։ Անհրաժեշտ է Ստեփանակերտում առկա զինվորական ողջ տեխնիկան մինչև վերջին փամփուշտը տեղափոխել Վազյանի։ Այս օպերացիան պետք է արվեր խիստ գաղտնի, նույնիսկ հայերին ու ադրբեջանցիներին կաշառելու, խրախուսելու գնով։ Գեներալների երկխոսությունը Սերգեյ Աթաբեկյանն անմիջապես զեկուցում է պետության առաջին դեմքերին, հեռախոսով միացնելով ձայնագրությունը, որոշ ժամանակ անց գեներալների կարգադրությունը Մոսկվայից Չեխիան են հայտարարում, զինվորական տեխնիկան մնում է Ստեփանակերտում։ Շատերն ասում են, երկինքը փուլ ա գալի, ծիտը ոտերը սենց ա անում, կողքից ասում են, ինչ կարաս անես, ասում ես իմ փայ երկինքն եմ պահում, ես ձեր իմ փայ երկինքն եմ պահել, չեմ սպասել ես օրոն, ազնվությամբ եմ ասում, իսկ ինչ եմ 20 տարի լռել, 88 երկաշայից առաջ եմ սկսել, ինձ չեն ճանաչել ոչ մեկը, բայց իմ ինֆորմացիան տեղ ասել, ուրեմն, ինչ եմ լռել այսքան, հետ էլ մի հատ պատմությունով ասեմ, սա հասկանաք իմ հոգեբանությունը, Զգան նա ասում է, խիչ ես խոսում, ասում է, բերանս լիկը ջուր է, իսկ ես այո 20 տարին բերանը ջուր է և պխտոր ջուր է։ Պատերազմից հետո Սերգեյ Աթաբեկյանը Հայաստանի հեռավոր գյուղերի համար ստեղծում է կապի կայուն համակարգ։ Արայ, արայ, տարոնի ոչ եք ընդունում կապի ստուգում։ Նորման։ Եղա, եղա, ընդունեցի, նույնպես Նորման ընդունում եմ։ Կապի վերջ։ Կապի վերջ։ Մարդ համակարգն իր մահկանացուն կնքեց 2015 թվականի մարտի 25-ին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։